Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հա, ճիշտ է։ Տեղեկություն ա ճշտում կապված գրասենյակի խուզարկության հետ։ 8 հոգի է։ 90, 770 ջիպ է։ Բաց տեղի ոստիկանություն է, թե Երևանի։ Հիմա դուք օֆիսում եք, իրանք էլ մտել են օֆիս։ Ինչ կուզեն, ֆռան թե մտել են։ Ֆռան թե մտել են։ Հա։ Լավ, հասկացա։ Մի վայրկյանում ժողովուրդ, էս էլ է զանգերից հաստատել։ Ուզում եք հետ գնացեք խոսեք, հետո Չի, օպերատիվ աշխատանք է իրականանում։ Չգիտես։ Նրա խորհրդականը հաջորդել է, որ Իսկ ես հիշեցնեմ, որ Վարդան Ղուկասյանի ինքնազգացողությունը այստեղ վատացել է, շտապ օգնություն էր եկել։ Խնդրում ներկայացնել։ Հետո, հետո, հետո։ Ինչ ինչ տեղեկություններ դուք ստացաք։ Կպտտվեք, կողմ կպտտվեք։ Այդ հեռախոսը ժողովուրդ։ Մի վայրկյան ժողովուրդ։ Հենց նոր տեղեկություն ստացվեց Գյումրիից, որ ոստիկանությունը որոշ ուժեր է ներգրավում քաղաքապետի գրասենյակի մոտ, որը Մայակովսկի փողոցի մոտ է, համար ասեցին, 90 չգիտեմ ինչ, մի հատ Կիա է, մի հատ ջիպ է, ուրեմն հիմա էլ մտնում են ինչի հիման վրա այո, նու այդպես ինձ փոխանցել են։ Պատրաստում են մտնել, ուրեմն այդ ինֆորմացիան է, մարդիկ փոխանցեցին հենց նոր դա ձեր ներկայությամբ։ Հենց Հաստատի քաղաքապետանից բացի նաև գրասենյակ։ Այո, փորձում են, ամեն դեպքում ասեցի մտել են, ասում է, այստեղ են կանգնած մեծ թվով ոստիկաններ։ Այսքանը։ Հաջորդ։